մոդիտերոպիստը։ Թուրքական թեքիրդախ չորլուն ճշնամու անուտաչուների ու տարածաշրջանում այդ տվում Արցախի 44 օրիապատերազմին մասնակցած վարսկան terroristների բազավորման կետերից է։ Թուրքիան Ադրբեջանի ռազմաբազաները շարունակում է բայրագթարներով լցնել նաև թեքիջղից եկող օթանավերի միջոցով։ 160 ումինշայմ հունվարի 28-ին Թեքիր ծաղից Բաքու ծրավ Ադրբեջանի պաշտպանության նախարարության 76 ադավը, երեկոյան, Իլ 76 ԱԶՖ0054Կ 78129 ռազմական օթանավը մոտավորապես 5 ժամ թռչելուց հետո 3 երեկոյան Իլյուշինը վայրեջք կատարեց Բաքվի օթանավակայանում Հաջորդ օրը Թշնամու բանակի 7 հանավն ուղևորվեց Հայաստանի քթիտակ Արևմուտքի ուղությամբ դեպի Նախիջևան Վրաստանի 7-ին տարածków ըստավիացիայի տեղաշարժը հսկող քարտեզների Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ առընչություն ունեցող Սեպահ Պասարան Telegram-ի ալիքը յևս գրեց, որ Թեգիրդաղի Օթանավակայանը բայրագթարներ է բերնում, իսկ ինչու է ենթադրյալ բայրագթարներով Լիքո Օթանովը Բաքվից Նախիջևան գնացել։ Նախիջևանը հարմար տեղ է Իրանը եւ Հայաստանն աչքի տակ ողնելու համար այդ տեղը stdc բազախփյուրների կա նույնիսկ թուրքական բազմահազարանոց էքսպեդիցիոն կորպուս, թե եւ Թուրքիան Նախիջևանի սահմանին առանձին կորպուս ունի։ Բայրակտարը հիշեցնենք Թուրքիան է արտադրում։ Սրան կոթում կարող են մնալ ոչ 24 ժամ ունենալ 222 կիլոմետր շամարագություն նույնիսկ 55 կիլոգրամ օկտակար բերտեղա փոխել։ Այսինքն հարմար եւ փորձված սարկեր են, որոնք մեր արևելյան թշնամին ձзерքեբերում նավթով եւ խավյարով։ Անոթաչյուների համը բերանում, հենց դրան կարտադրողներից մեկը Իսրայելը նախորեին հարվածել էր Իրանական Սպահանի ռազմական գործարանին։ Անհաջողություն չստացված հարձակման մասին այսպես արտահայտվեց Իրանն ու Անցավ առաջ։ Հังստան օրերին եւ երկու շաբթի դեպքի ու կանխատեսումների մասին Իրանի մամուլը բարձ չգրեց։ Օվիրանի հետ գործ կունենա ժողովրդյա սպառազինության դատը կտեսնի մոտավորապես այսպես եւ այսքանը այս խոսեցին եւ անցան իրենց գործերին Իսկ Նախիջևանի եկած ծայրակթարները Արցախում կռված վարսկան terroristների պես ճամբարներից չեն հեռանա այստեղից պետք է դաս քաղի Հայաստանը իրեն ճիշտ ու պինտ բահելով եւ ինչու՞ չէ զինվելով Ոլուդիով Սեպյան լուրեր անկյուն գումարած 3 հերոստան գերություն